Առաջիկայում Made in Armenia պիտակով ջինսեր, տաբատներն ու վերնազգեստները Գյումրիի արտադրամասից արտաքին շուկա դուրս կգան։ Մեքենասարքավորումները տեղադրված են, փորձնական արտադրանքն էլ թողարկվում է։ Տեղական Ռազաքարյան ընկերությունն է որոշել զբաղվել այս բիզնեսով։ Կառավարությունն էլ անցած շաբաթվան իստում հարկային արտոնություն տրամադրեց, 3 տարի ժամկետով հետաձգելով սահմանին հումքի ձեռբերման համար վճարվող ավելացված արժեքի հարկը։ Ընկերության կոմերցիոն տնօրեն Լիլիթ Զաքարյանն ասում է, հատկապես նոր հիմնադրվող ընկերությունների համար նման արտոնությունը անհրաժեշտություն է։ Մենք ի վերջո վճարելու ենք այդ գումարը, ուղղակի դա նպաստում է նրան, որ հիմա մենք այդ գումարը չենք ներդնելու, անտեղից ախս չենք անելու, կարող ենք արդեն կայացած վիճակում նոր վճարենք, դա շատ ավելի հեշտ է, որտեվ դե պատկերացրեք, մենք հումքը ձեռք ենք բերում հեռավոր երկրներից, ու դա մոտավոր մի ամիս տևում է, մինչև վճարում ենք, ահագին գումար ինքը մնում է բանը օդի մեջ մեր մոտ, մինչև հասնում է, մինչև պատրաստի արտադրանք է դառնում, դրա համար այդ ավելացված արժեքի հարկն էլ, որ սահմանի վրա վճարում ենք, մինչև պատրաստի արտադրանք, վաճառված արտադրանք դառնալը, դա ահագին ժամանակ է տևում, իսկ այդ մեծ օգնություն է, որ ավելացված արժեքը մենք զուտ այդ պահին չենք վճարում, նամանավանդ նոր ստեղծվող հիմնարկներին, որովհետև եթե հակայացած հիմնարկը, ինձ թվում է անհրաժեշտություն չկա դրանում, որովհետև ինքը արդեն կայացած է, ինքը ունի իր ֆինանսական միջոցները, որը կարող է ներդնի դրան, հաշվարկած է, իսկ նոր ստեղծվող հիմնարկների համար դա շատ կարևոր է։ Ընկերությունը պատրաստվում է շուրջ 1.4 միլիարդ դրամի ներդրում անել հումքի ձեռբերման համար, նաև ժամանակակից սարքավորումներ է ձեռք բերել Իտալիայից ու Գերմանիայից։ Նոր տեխնոլոգիաների ներդրմամբ խնդիր են դրել Զաքարյան բրենդը եվրոպական ստանդարտներին համապատասխան դարձնել, սակայն խնդրի առաջ են կանգնել, Հայաստանում մասնագետներ չկան։ Կանգնեցիք մի խնդրի առաջ, որ չունենք մասնագետներ, մասնագետների համար դասընթացներ անցկացրեցինք, հիմա մենք եկանք այն փաստի առաջ, որ մենք բերել ենք արդեն դրսից մասնագետներ, որոնք նաև վերապատրաստում են և աշխատելու են մեր հիմնարկում մի քանի տարի, մինչև ամեն ինչ կարգավորվի։ Եթե կառավարությունը վերանայի հարկային օրենսգիրքը և եկամտահարկի մասով ևս արտոնություն տրամադրի, ավելի մեծ թվով աշխատատեղեր բացելու հնարավորություն կստեղծվի։ Այս պահին ընկերությունը 46 աշխատող ունի, առաջիկայում թիվը կհասնի 100-ի։ Իրացման հիմնական շուկան Ռուսաստանն է։ Մենք ունենք նախնական պատվերներ, որ արդեն մեր պատրաստի արտադրանքին են սպասում, որ ֆիքսենք արդեն փաստաթղթային, ինքը Ռուսաստանն է հիմնական թիրախային շուկան այս պահին, նաև Եվրոպայից կան պատվերներ, հիմնականը դա, Ամերիկայից էլ կան, բայց ավելի քիչ քանակությամբ, հիմնական թիրախը դա Ռուսաստան և Եվրոպան է։ Տեղում իհարկե, ուղղակի մեր արտադրությունը մեծ է, տեղական շուկայի համար բավականին մեծ արտադրությունն է։ Լիլիթ Զաքարյանը ասում է, դրսում հայ արտադրողի նկատմամբ վստահություն չկա, դրանում համոզվել են արտերկրում անցկացվող ցուցահանդեսներին մասնակցելով։ Մենք որ մասնակցել ենք ցուցահանդեսներին, շատ հաճախ մենք այս հարցին ենք հանդիպել, որ չեն վստահում Հայաստանի արտադրողներին, որտեղ որակ չեն ապահովում և այլ խնդիրներ, դրա համար մենք մեր նպատակը նա էր, որ մենք դնենք բարձր տեխնոլոգիապես զարգացած արտադրություն և ինքը ունենա բարձր որակ, որը չզիջի նույնիսկ եվրոպական որակին։ Մենք ուզում ենք ստեղծենք մեր բրենդը, հայկական բրենդը։ Արդյոք հայկական արտադրության ջինսերը կկարողանան մրցակցել արտասահմանյան, հատկապես Հայաստանում առավել շատ սպառում ունեցող թուրքական հագուստի հետ։ Մաքսային միության մեջ ենք, այդ արտոնություններից օգտվելով և այլ, մենք ստացել ենք ինքնարժեք, որը լիովին մրցունակա Թուրքիայից ներգրված ապրանքներին, նույնիսկ մենք կարող ենք իրանց հետ մեծ կոնկուրենտ լինենք գնային առումով։